Гарни Кристалайн, Амов Джуж, Патмакан Ахпюриц. Դա նրանց է գալի, որտեվ Հայաստանի Հանրապետությունում չկա, հա, պետական ինստիտուտները չեն աշխատում, չկա քաղաքական ղեկավարներ, նորմալ։ Ես բազմիցս ասել եմ տարբեր հարթակներում, որ այս երևույթը Նիկոլ Փաշինյանի տան, ընտանեկան սեղանի շորն է, որովհետև այլ բար չեմ կարում էլի գտնեմ, այսինքն այս մարդիկ թողել են ամեն ինչ, պահում են մի հոգու կները կարտեցությանս համար հետույքը, ուրիշ բան չկա, մի հոգու, ընտանիքի հետույքը։ Իրանք թքած ունեն, թե երեխաներ են զոհվում, թե եկեք ինչ թմրանյութերի, ինչ արք ու վաճառք գնում Telegram ալիքներով, իրանք ասում են մենք չենք կարող դա բացահայտենք։ Մենք գնում ենք մեր ուժերով հայրենիք ուսակցությունում հայրենիք ուսակցության ղեկավարության, հա, հովանավորության ներքո մենք մաքրում ենք այդ Telegram կանալների գովազդները, արդեն եթե չեմ սխամ 3000-ը անցել է, բայց սնկի նման բուսնում են։ Այսինքն մենք որտեղ ջնջում ենք, նույն տեղը գալի գերում են, այսինքն պետական ինստիտուտները չեն աշխատում, քաղաքապետանը իր տեղում չի, թաղապետանները իր տեղում չի, ոստիկանությունը առավել եւս իր տեղում չի, ոստիկանությունը կարող 20 հոգով մի հոգու ծեծեն, այն պարեկտերի վավշան հասկանալ ինչ որ կերպարներ են, դրանց մեջից էլ չէ քթան թմրանյութ վաճառողներ, քնչական կոմիտեից էլ չէ քթան, որ թմրանյութ են վաճառում, այսինքն եթե մի բանի մեջ ոստիկանությունը կա, այսինքն էլ մենք ոստիկանությունից ի՞նչ ենք պահանջում, այսինքն եթե այդ նույն թմրանյութ վաճառողը եղել է ոստիկան, այդ ոստիկանից մենք ի՞նչ պահանջենք, սպանություններ, օրը ցերեկով մարդկանց հայատում գալի գնդակ կարում գնում են, այսինքն մենք ի՞նչ, ժողովուրդ ջան, դուք ապրում եք անհասկանալի երկրում, որտեղ չկա օրենք, հա, բեսպրիձելա, չերես չուր, ամեն ուր, սպանություններ, թալան, խուժանություններ, չգիտեմ, թմրանյութի արքու վաճառք մեծ մասշտաբի։ Հենա տեսանք վերջերս 3 կիլոգրամ հա կոկայինի։ Այսինքն այս ամեն ինչը գալիս է, որ մենք չունենք ղեկավարություն, պետական ինստիտուտները չեն աշխատում։ Հա, տոլմա են փաթաթում, տեսա մի բա եւ այն որ զզվանք եմ ապրում, ախեն այսպես նողկնք եմ ապրում եւ տենում ես, հա, քո երկիրը կործանված է, մարդիկ անտուն են, Արցախը հանձնվել են թշնամուն, դեռ հանձնում են թշնամուն մեր պապական հայրենական հողերը, բայց իրանք երջանիկ դեմքով, ապուշի դեմքով հեծանիվ են քշում եւ տոլմա են փաթաթում։ Սա է մեր երկրի իրականությունը, հասկանում եք ինչն է։ Եվ զարմանալին գիտեք որն է, ամենացավալին ու զարմանալին, որ հայ ժողովուրդը ծափա տալի, տենում է, տեսել եք ինչեր են գերում։ Մեր վարչապետը տոլմա է ուտում, ակի եթերային չներ կասեն ինչ, թող ձեր ինչ կցանկանե ձեր վարչապետը ուտեր։